Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Նախագահական հրամանագիր։ Սեպաստիայի մեջ ամրոցի պեղումներ նախագիծի շրջանակին հայտնաբերվել է 42,000 պատմական նմուշ։ Ախալքալաքի հիւանդանոցին մեջ վերսկսեր են պլանային վիրահատութիւնները։ Հայաստանի Հանրապետության տնտեսական ազատութեան միջազգային ինդեքսին մեջ բարելաւեր է դիրքերը։ Տնտեսականի մեջ քննարկման ժամանակ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը բարձրացուցեր է Ադրբեջանի մեջ բահվող գերիներու անհապաղ վերադարձի հարցը։ Արցախի մասին ֆիլմը գցուցածրվի Բեռլինի կինոփարադոնին։ Հայկական մանրանկարչության ընթորինագությունները կներկայացվին ցաղկելու արվեստի ցուցահանդեսին։ Արգենտինայի Բուենոս Այրեսի մեջ Արեւմտեան Հայաստանի պատվավոր հյուպատոսությանը ստեղծման և Բուենոս Այրեսի մեջ Արեւմտեան Հայաստանի պատվավոր հյուպատոսի նշանակման հետ կապված Հանրապետության նախագահը հաշվի առնելով Ֆրանսայեն և Բուենոս Այրեսեն Արեւմտեան Հայաստանի քաղաքացիությունը ստանալու թիմումներու թիվի աճը, հաշվի առնելով 2014 թվականի մարտի 12-ին թիվ 16 հրամանագիրը, հաշվի առնելով Սահմանադրության 77-րդ հոդվածը, հրամանագիրներ, հոդված 1. Արգենտինայի Բուենոս Այրես քաղաքին մեջ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսությունը ստեղծել։ Հոդված 2. Բուենոս Այրեսի Արեւմտեան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսի նշանակում իթեմս բարոն Գիլերմո Ալեխանդրո Գարամանյանի։ Հոդված 3. Այս նշանակումը ունի երկարացակելի երկամյա ժամկետ։ Հոդված 4. Որոշումը կհրապարակվի Արեւմտեան Հայաստանի Հանրապետության պաշտոնական դեղեկագիրին մեջ։ Գարին մարտի 2, 2021 թվական Արմենակ Աբրահամյան Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արեւմտեան Հայաստանի Սեպաստիա քաղաքապետարանի կողմէ իրականացված ամրոցի նախագիծի շրջանակներուն իրականացված բեղումներու արդյունքեն մինչ այժմ հայտնաբերվել է տարբեր ժամանակաշրջաններուն պատկանող 42,000 գդոր պատմական նմուշ։ Ըստ Սեպաստիայի քաղաքապետարանի կողմէ կատարված հայտարարության, նախագիծի շրջանակին բեղումները կշարունակվին, հայտնաբերելով պատմական հյուսվածքներ, որոնց շնորհիվ կզարգանա քաղաքի զբոսաշրջությունը։ Ճարտարապետական կառույցներ ի հայտ բերելու ծրագիրի առաջին փուլի 90%-ը ավարտված է։ Պատմական նմուշները, որոնք ցույց կտան, որ Սեպաստիայի պատմությունը շատ հին է, ծրագիրի շրջանակներուն մեջ կցուցադրվին ամրոցի դուն թանգարանին մեջ։ Ըստ Սեպաստիայի քաղաքապետարանի հայտարարության բեղումները կշարունակվին։ Ախալքալաքի հիւանդանոցին մեջ վերսկսեր են պլանային վիրահատութիւնները, ինչպես նաև աչքի վիրահատութիւնները։ Առողջութեան ընդհանուր ծրագիրի շրջանակներուն պլանային վիրահատութիւններու ֆինանսավորումը վերսկսվել է մարտի 1-ին։ Այս մասին Վրաստանի առաջին ալիքին հայտնած է առողջապահութեան նախարարութիւնը։ Ախալքալաքի շրջանային հիւանդանոցին մեջ, ինչպես նաև ամբողջ Վրաստանի մեջ, վիրահատութիւնները կրկին կֆինանսավորվին, ինչպես նաև աչքի վիրահատութիւնները։ Պլանային վիրահատութիւնները կկատարվին առողջապահութեան նախարարութեան կողմէ հաստատուել է ԵԹԿ։ Հիշեցնենք, նախորդ տարվա նոյեմբերին երկրի մեջ կորոնավարակի տարածման պատճառով դադարեցված էր համընդհանուր առողջապահության պետական ծրագիրի շրջանակներում պլանային վիրաբուժական ծառայություններու երաշխավորման թերթիկի դրամատրումը։ Վիրահատությունները թոշակառուներու համար գլան անվճար, 70%-ը կվճարե պետությունը, 30%-ը մունիցիպալիտետը, իսկ մնացած քաղաքացիները կվճարեն ընդհանուր արժեքի 30%-ը։ Հայաստանը The Heritage Foundation-ի տնտեսական ազատության 2021 թվականի համաթիվին երկու հորիզոնականով բարելավեր է դիրքերը։ Ինչպես կփոխանցի Armen Press-ը, առավելագույն 100 միավոր են անցնող դարին Հայաստանը 71.9 միավոր հավաքել է, թաստվելով հիմնականը ազատ տնտեսություն ունեցող երկիրներու շարքին։ Հայաստանը 178 երկիրներեն 32-րդ հորիզոնականին է, նախորդ տարվա ինդեքսին երկիրը կսպաղեցներ 34-րդ տեղը։ 2018 և 2019 թվականներուն Հայաստանը համապատասխանաբար 44-րդ և 47-րդ հորիզոնականներուն էր։ 2021 թվականի զեկույցը կհրապարակվի COVID-19 համավարակի տարածման պայմաններուն համաշխարհային տնտեսության համար ծանր ժամանակներուն։ Կորոնավիրուսի համավարակին հագաստելուն զուգահեռ տնտեսական ազատությունը առավել կարևոր գլա, քան երբևէ գսվի զեկույցին մեջ։ Հարավային Կովկասի մեջ ըստ ինդեքսի տնտեսական ազատության ամենաբարձր ցուցանիշը քրանցեր է Վրաստանը 72.2 միավոր, որով գսպաղեցին է 12-րդ հորիզոնականը։ Ադրբեջանը 38-րդ տեղն է։ Վաշինգտոնի մեջ հիմնված հեղինակավոր The Heritage Foundation-ը Միացյալ Նահանգներու հանրային քաղաքականության աստեցիկ կառույցներ են կհամարվի։ Գերմանիայի Բունդեստագի մեջ կազմակերպվել է օնլայն հատուկ քննարկում Ադրբեջանի մեջ գտնվող հայ ռազմակերիներու վերաբերյալ, որու ընթացքին Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպանը հանդես եկած է առանցին զեկույցով։ Armen Press-ի հաղորդմամբ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանի Քրասենյակը կդեղեկացնե, որ քննարկումը դեղի ունեցել է Բունդեստագի մարդու իրավունքներու և հումանիտար հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ Միխայել Բրանտի և Բունդեստագի պետիցիոն հանձնաժողովի նախագահ Մարիան Վենտի ղեկավարությամբ։
Քննարկման մասնակցել է Գերմանիայի 70-ն ավելի բացկամավոր։ Պաշտպանը բարձրացուցեր Ադրբեջանի մեջ բահվող հայկական գոմի քերիներու զինծառայողներու քաղաքացիական անձերու վերաթարցի հրադաբության հարցը։ Արման Թաթոյանը նշել է, որ ադրբեջանական իշխանությունները արհեստական գերգարացնեն, գքաղաքականացնեն գործընթացը։ Հայ հասարակության ու հատկապես քերիներու ընտանիքներուն հոգեկան դարաբանքներ պատճառելու ու երկրի մեջ լարվածություն առաջացնելու նպատակով։ Պաշտպանը նաև ներկայացուցել է դեղեկություններ ու պատերազմի ընթացքին ադրբեջանական զինված ուժերը կողմ մեկադարված պատերազմական ու մարդկության թեմ ուղված հանցանքներու մասին։ Բերլինի միջազգային կինոփառատոնի ֆորում ծրագրին մեջ ներառվել է 2021 թվականի Արդատրության Սև Բախ Արցախ ֆիլմը, ինչ համացանցի մեջ արժանացել է բացասական արձագանքի ադրբեջանցի օգտատերերու կողմէ։ Ադրբեջանցի օգտատերերը զայրույթով արձագանքել են ֆիլմի վերնագիրին և կողմնակալ են համարել Բերլինալեի գայքին հրապարակված նախնական սցենարը։ Ֆիլմը գոյացմէ հայ-ադրբեջանական հակամարտության մասին և հիմնված է Արցախի բնակիչներու հարցազրույցներու վրա, որոնք նկարահանվել են թերևս 2007 թվականին երկու պատերազմներու միջև։ Ֆիլմի ռեժիսորներն են Այրին Անաստասը և Ռենե Կապրին։ Բախի գանդատներու ռիթմը գրկնող 13 ակտի բաժնված ֆիլմին մեջ բնապատկերները միահյուսված են Կադրեն Թուրս ցայնի հետ, որը կարդացոլ է պատերազմի ինքնության և պատկանելիության փնույթը։ Բերլինալեի գայքին մեջ ֆիլմի նկարակրությունը թուրքերու և ադրբեջանցիներու կատաղի արձագանք առաջացուցեր է, անոնք այս կանվանեն քարոշչական ֆիլմ միակողմանի պատմությամբ։ Փառատոնը մերժերը ֆիլմը ձրագիրեն հանելու գոչերը։ Վիրտուալ ցուցադրութենեն ետք արդեն ամառը Բերլինի մեջ ֆիլմը կցուցադրվի օֆլայն ձևաչափով։ Հայկական մանրանկարչության լավագույն նմուշներու ընդօրինակությունները, որոնց հեղինակները ծաղկելու արվեստը ստուդիային սաներն են, գցուցադրվին ծաղկելու արվեստը ցուցահանդեսին։ Այցելուները հնարավորություն կունենան դիտելու նաև ստուդիայի սաներու ինքնուրույն ստեղծագործական աշխատանքները։ Արմեն Պրեսի հաղորդմամբ ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողությունը տեղի կունենա մարտի 6-ին Զանգակ քրադանը։ Ցուցադրությունը բաց կլինի մինչև մարտի 16-ը։ Մաշտոց հայ մշակույթի բահբանման և զարգացման հիմնադրամի նախաձեռնությամբ արդեն 4 տարի է, ինչ մատենադարանին մեջ կգործե ծաղկելու արվեստը մանրանկարչական ստուդիան։ Դեսական բարապունքներու ընթացքին երեխաներուն կդասավանդեն մատենադարանի գիտաշխատողները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վան Անսամբլ Վարդի երկստեղծագործությունը։Դեսօրվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։